Պարոն Գրիգորյան, այսօր կայացավ ստեղծության հայ-ռուսական առաջին այս ֆորմատով, հա, կոնֆերանսը, եթե կարող ենք սա ընկալել որպես, այսպես ասած, նոր ձևաչափով պայքար ընդդեմ այդ լաբորատորիաների առեղծվածի, թե ոչ։ Այո, դուք ճիշտ եք, այսօր կայացավ առաջին այս ֆորմատի համագործակցության մեր ուղված գործողությունը, բայց եւ դա լինելու է շարունակական, պետք է ասեմ, բայց ես պետք է ուզում եմ նշել, որ սա պայքար չէ ինչ որ մեկի դեմ, այսինքն լաբորատորիաների կամ որևիցե մեր գործընկերոջ, սա պարզապես քայլեր են, որոնք բարձրացնում են գիտնականները, փորձագետները, հասարակական գործիչները, լրագրողները, անկախ լրագրողները բարձրացնում են խնդիրներ, որոնք իրենց մտահոգում են, եւ այդ խնդիրները մասնավորապես կենսաբանական անվտանգության այսօր արդիական են։ Դուք տեսնում եք, մասնակիցները տարբեր երկրներից են, եւ դա վկայում է նրա մասին, որ այս ծրագիրը, որը ցավոք իրականացվում է, անստացվել է այնպես, որ ԱՄՆ ծրագիր է, ես չէի ցանկանա, որ այդպես լիներ, բայց այնուամենայնիվ այս ծրագիրը բավականին խնդրահարույց է եւ բավականին լուրջ կասկածների տեղիք է տալի։ Մենք մեր ռուս գործընկերների հետ, մեր վրացի, բուլղարացի, ուկրաինացի գործընկերների հետ համադրելով մեր մոտի եղած տվյալները, որոշել ենք կիսվել ամենավերջին տեղեկատվությամբ եւ նաեւ միջազգային կառույցների ուշադրությունը հրավիրել այս խնդրին, ընդ որում ոչ մի ակողմանի, մենք պատրաստվում ենք այսօր հաստատել մի ռեզոլյուցիա, որը մենք ուղարկելու ենք ոչ միայն ՀԱՊ, մեր գործընկերոջը եւ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարություն, այլ նաեւ ուղարկելու ենք դա նաեւ ՆԱՏՕ-ին, ուղարկելու ենք դա նաեւ ՄԱԿ-ին, ուղարկելու ենք դա նաեւ ԵԱՀԿ-ին։ Պարոն Գրիգորյան, ընդամենավերջերս հայ-ռուսական նոր պայմանագիր կնքվեց կենսաբանական անվտանգության հետ կապված, դուք սրա մասին բարձրաձայնում եք դեռևս տարիներ առաջ դրա անհրաժեշտության։ Ինչ կասեք այս մասին և ինչ կարող ենք ակնկալել այդ համաձայնագրից ընդունված։ Գիտեք, այդ համաձայնագիրը շատ ճիշտ քայլ էր, թեև ուշացած է բավականին, բայց ես կարող եմ ասել, որ այդ ուշացումը տեղի չի ունեցել մեր դաշնակցի պատճառով, ակնհայտորեն 2018 թվականից հայկական կողմը ամեն ինչ անում էր նրա համար, որպեսզի ձգձգի և չստորագրի այս ծրագիրը, և ըստ երևույթին արդեն իսկ հնարավոր չէր այլևս, արդեն դա լուրջ խնդիրներ էր վարուցում, այն որ մեր երկրում իշխանությունը բռնազավթած խմբավորմանը, մեր դաշնակիցները և գործընկերները այլևս չեն վկայում, դա արդեն փաստ է և լրացուցիչ հաստատման կարիք չունի, բայց մենք չպետք է մոռանանք, որ նման պայմանագրերը այս տիպի հայրենադավերը գալիս են և իրանց տանում են, իրանք չեն գնում, իրանց տանում են, իսկ այս պայմանագրերը բավականին լուրջ միջազգային պայմանագրեր են և միտված են կենսաբանական անվտանգության կոնվենցիայի իրականացումը ապահովելու Հայաստանի կողմից, իդեպ Հայաստանը միացել այդ կոնվենցիային դեռևս 1994 թվականին։ Եվ այդ իսկ պատճառով ես գտնում եմ, որ մենք պետք է ավելի ակտիվ աշխատենք ներկայիս խմբավորման իշխանության պեկի մոտ գտնվելով, դա բավականին դժվար է, այդ իսկ պատճառով այս ոլորտում գործողությունները ակտիվացնելու մեր դաշնակից Ռուսաստանի Դաշնության հետ ավելի սերտ համագործակցություն ծավալելու համար մենք առաջի հերթին պետք է քայլեր ձեռնարկենք այս հայրենադավ խմբավորումից ազատվելու ցանկացած գնով։ Դա նախապայման է Հայաստանի զարգացման, որևիցե ցանկացած ոլորտում Հայաստանի քայլ առաջ անելու համար նախապայման հանդիսանում է այս հայրենադավ խմբավորման իշխանությունից հեռացումը և թույլ չտալ, որ նրանց հոգևոր հայրերը գան իշխանության, այդ թվում նաև կոորդինատորները, այդ թվում նաև նրանք, ով ճանապարհ է հարթել, որ նրանք գան իշխանության։ Այդ հայ-ռուսական համաձայնագիրը թույլ կտա ձեզ ներխուժել ամերիկյան լաբորատորիաներ, ինչու ոչ նաև փակել, եթե իրոք խնդրահարույց դրվագներ լինեն այնտեղ։ Գիտեք, ներխուժել դա մի քիչ, ես համաձայն չեմ այդ եզրույթի հետ, գոյություն ունի սուվերեն երկրի
լիազոր մարմինների կոմից իրականացված ստուգումներ նրա որպեսի համոզվել, որ իրոք լաբորատորիայի գործունեությունը եւ նրա տեղակայումը, գործողությունները, շենքերը, սարքավորումները վտանգ չեն ներկայացնում։ Եվ ես համարում եմ, որ դա նորմալ պրակտիկա է, եթե լաբորատորիան կամ դրա հեղինակները, դրա ճարտարապետները, ճարտարագետները եւ դրանց աշխատակազմը ոչինչ չեն ցածնում, ապա նրանք չպետք է այդպես սուր ընդունեն իրենց գործընկերոջ առաջարկը, որ երկ կողմանի դուք էլ եկեք մերը ստուգեք, այսինքն դուք տեսնում եք, որ այսօր այդ փոխ համագործակցությունը կառուցում է փոխվստահության վրա առաջին հերթին։ Մենք այսօր ցավոք չենք վայելում այն վստահությունը, որը վայելում էինք, ասենք, 98-ից 2008 թվական օրինակի համար, բայց մենք պետք է դա դեռ վերջը չէ, մենք պետք է աշխատենք այդ ուղղությամբ, եւ այս պլատֆորմը, կենսաբանական անվտանգության պլատֆորմը, այդ համագործակցության կարևորագույն հիմնարար սյուներից մեկն է։ Պարոն Գրիգորյան, օտարազգի բանախոսներից մեկը խորհուրդ տվեց զգուշանալ հնարավոր լաբորատորիական, այսպես ասած, ահաբեկչության հետ կապված, հա, պայմանավորված սահմանային իրավիճակով դուք տեսնում եք այդ վտանգը, թե ոչ։ Միանշանակ տեսնում եմ, նամանավանդ հաշվի առնելով սահմանին մեր Սիսիանում վերջերս տեղի ունեցած մասսայական թունավորումը, ջրից, որը մեր լիազոր մարմինը առանց որևիցե մի պատշաճ հետազոտություն եւ հետաքնություն անցկացնելու, ինչը հնարավոր չէ, ակնհայտորեն առերևույթ հնարավոր չէ 24 ժամվա ընթացքում, շտապեցին հայտարարել, որ ոչ դա տեղի չի ունեցել կենսաբանական գրոհի պատճառով եւ այլն։ Ես ցանկություն չունեմ որևիցե մեկին մեղադրել, բայց դա շատ նմանվում է, այսինքն, պատվերով մեր կողմից մեր երկիր օկուպացված, մեր երկրի տարածքը օկուպացված թշնամուն փորձել ինչ-որ ձև պաշտպանել կամ նրա վրից սլակները տանել, այնինչ մենք այսօր իրավունք ունենք կասկածելու ամեն ինչ, ընդհանուր մինչև ԱՄՆ-ին իրավունք ունենք կասկածելու, եւ դա մենք չէ, որ պետք է ապացուցենք, մեր ապացույցներ ներկայացնենք, այլ ընդհակառակը պետք է այն կողմերը, որոնք այդ կոնֆլիկտի մեջ ներգրավված կամ մասնավորապես մեր հարևան, դժբախտաբար հարևան չարորակ պետական նորագոյացության ներկայացուցիչները ապացուցեն, որ այո, նրանք իրոք որևիցե մի աղերս չունեն այդ թունավորման հետ։